Gjurgjan Kaskat, Canka Cac Hamematutsum, merok tine. Քաղաքապետ ավարտվել է մետրո աջակցնակի նախագծան նախաշվարկային փաստաթղթի ձեռբերման մրցույթը, ինչի արդյունքում կնքվել է պայմանագիր հաղթող կազմակերպության հետ, մրցույթը իրականացվել է առանց ֆինանսական միջոցների, այս պահին ֆինանսական վարչության կողմից կտրամադրվեն ֆինանսական միջոցներ, կկնքվի համաձայնագիրը և կմեկնարկվի աշխատանքները, որի տևողությունը 2 ամիս է, դրանից հետո նոր արդեն կավարտենք։ Զուգահեռաբար մետրոյի աջակցնակ Աջապնյակարանի նախագծի քննարկումն է ունեցել նաև հարային 52-րդ փուլն է ունեցել շրջակա միջավայրի նախարարության կողմից, այս պահին ճարտարապետը հատակագծային փաստաթղթերի կազման փուլում են գտնվում Երևանի քաղաքապետարանի հատուկ ծրագրերի վարչության կողմից, ինչպես նաև ավարտական փուլում է գտնվում ազդեցության տակ գտնվող հողերի գերակաշահի որոշման նախագծի պատրաստումը, որը այս շաբաթ կշրջանառվի։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, ենթադրում եմ, դուք փորձաքննության մասին էիք։ Այո։ Եվ 2 ամիս փորձաքննությունն է տեղի ունենալու, դրանից հետո մենք ունենք նաև համալիր փորձաքննություն, ճիշտ է, այսինքն այս փորձաքննությունը պարտադիր պահանջ է հաջորդ փուլի համար, համալիր փորձակնության համար, բայց այնուամենայնիվ մեր գործընկերներին արդեն իսկ ուղարկել ենք նախագիծը։ Այո, բոլոր մեր գործընկերներին տրամադրվել է նախագծերը համապատասխան կարծիքների, մասնագիտական կարծիքների տրամադրելու համար, ընթացքում կստանանք նախագծողի շտկումները կանի և պատրաստ կլինենք արդեն համալիր փորձակնության ավարտ։ Շնորհակալ եմ, և որպեսզի առհասարակ ժամանակ չկորցնենք, ես խնդրում եմ անձամբ կապվել մեր բոլոր գործընկերների հետ, ովքեր համալիր փորձակնության ժամանակ ունեն ասելիք, խնդրել, որպեսզի նախորոք նախագծի հետ ծանոթանան, որպեսզի հետագայում, երբ որ ունենանք այս տվյալ փորձակնության արդյունքները, արդեն մարդիկ իմանան ինչի հետ գործ ունեն, ծանոթ լինեն նյութին և դրա վրա ևս հավելյալ նախատեսվող ժամանակի առավելագույնը չկորցնենք։ Մենք ուզում ենք սկսել այս տարի մետրոյի աջապնյակ կայարանի կառուցումը և հետևապես սա պահանջում է որոշակի մեր կողմից նաև ջանք, որպեսզի մեր բոլոր գործընկերները տեղեկացված լինեն նախագծից, որպեսզի համալիր փորձակնության փուլը նույնպես հնարավորինս սերմ ժամկետներում մենք անցնենք։ Պարոն քաղաքապետ, հավելեմ, որ նաև փաստաթղթերը ներդրումային էկոնոմիկայի նախարարություն ենք տրամադրել առաջիկա ներդրումային կոմիտեին ներկայացնելու համար աջակցնակի կառուցման։ Շնորհակալ եմ։